Շարունակենք երրորդ հատվածը համարներ բերենք դատապարտության և զգուշացման վերաբերյալ։ Կարդանք Հակոբու առաքյալից առաջի գլուխ 9-ից 11 համարները։ Խոնարհ եղբայրը իր բարձրության վրա թող բարձրանա, և նա, որ հարուստ է, իր խոնարհության վրա բարձրանա, վասնզի անիկա խոտի ծաղիկի պես պիտի անցնի, քանզի արևը սաստիկ տաքությունով կծագի ու կցամքեցնի խոտը, և նրա ծաղիկը կթափի ու անոր երևույթին գեղեցկությունը նալ կկորսվի, նույնպես էլ հարուստը իր ճամփաներու մեջ պիտի թառամի։ Առաջի գլուխ 14-ից 15 համարները։ Ամեն մեկը կփորձվի իր ցանկություններից հրապուրված և խաբված, դրանից հետո ցանկությունը հղանալով մեղք կծնվի, և մեղքը որ կատարվի, մահ կծնվի։ Եվ երկրորդ գլուխ 24-26 համարները։ Ամեն աղտեղություն, չարություն մի կողմ թողեք և հոժարությամբ ընդունեցեք ձեր մեջ սերմանված խոսքը, որ կարող է ձեր անձերը փրկել։ Խոսքը կատարեցեք, միայն մի լսեք, ինքն իր հետ խաբելով, որովհետև եթե մեկը միայն լսե խոսքը և չկատարե, կնմանի մարդու, որ բնական երեսը նայելով հայելի մեջ կանցնի կգնա և կմոռանա, թե ինչպիսի մեկն է, բայց նա, որ ազատության օրենքին աչք տնկելով կնայի և նրա մեջ կմնա, երանելի կլինի իր գործերի մեջ։ Եթե մեկը իրեն կրոնասեր կհամարի ու իր լեզվին սանձ չի դնում, նա իր սիրտն է խաբում, նրա կրոնասիրությունը փուչ է։ Եվ 27 համարն ասում է անձը անարատ պահել աշխարհից։ Երկրորդ գլուխ 9-ից 13 համարները։ Եղբայրներ, աչառությամբ մի պահեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի փառած Տերոջը հավատքը, եթե աչառություն կանեք, մեղք կգործեք և օրենքից կհանդիմանվեք օրինազանցների պես, այնպես խոսեցեք ու այնպես արեք, որպես թե ազատության օրենքով պիտի դատվիք, որովհետև դատաստանը անողորմ պիտի լինի նրան, որ ողորմություն չի անում։ Երրորդ գլուխ 8-ից 12 Եղբայրները շատ վարդապետող մի լինեք, գիտնալով, որ ավելի մեծ դատաստան պետք է ընդունեք։ Մարդու էսի առաջի համարներ ներեցեք և 8-րդ համարը մարդուն լեզուն չի կարող նվաճել։ Մարդը իր լեզուն չի կարող նվաճել, այն անզուսպ և չար է ու մահաբեր թույնով լեցուն։ Լեզվով կօրհնեն Աստված և Հայրը, և լեզվով կանիծեն մարդիկ, որոնք Աստծո նմանությամբ ստեղծված են։ Միևնույն բերանից դուրս կգա օրհնություն և անեծք։ Եղբայրներ, պետք չէ այսպես լինի։ Միթե նույն բերանից լեղի և անուշ խոսք կբխի, և միթե նորից շարունակում է նման բաները։ Եվ 14, 15, 16 համարները։ Եթե դառը նախանձ և հակառակություն ունենաք սրտերնիդ մեջ, մի պարծենաք ու ճշմարտությունը զուտ մի անեք։ Այս իմաստությունը վերից իջած չէ, հապա երկրավոր, շնչավոր և դիվական, քանի որ ուր որ նախանձ և կռիվ կա, այնտեղ են անկարգությունները և ամեն բան չար։ 4-րդ գլուխ 1-ից 4 և 6-ից 12, 16, 17 համարները։ Որտեղից են պատերազմները, որտեղից են կռիվները ձեր մեջ, չէ՞ որ ձեր ցանկություններից, որոնք անդամների մեջ կպատերազմեն, կցանկաք և չունեք, կսպանեք ու կնախանձեք, և չեք կարող ձեր ուզածին հասնել, և կպատերազմի, կկռվեք, բայց չունեք, որովհետև չեք խնդրե, խնդրեք
ու չեք առնում, որովհետև չարաչար կխնդրեք, որպեսզի ձեր ցանկություններին բանեցնեք։ Շնացողներ, չեք իմանում, թե այս աշխարհի սերը Աստծո դեմ թշնամություն է։ Հետևաբար, ով որ կուզե աշխարհին բարեկամ լինել, ինքն իրեն Աստծո թշնամիկան է։ Աստված ամբարտավաններին հակառակ կանգնի, բայց խոնարհներին շնորհ կտա։ Հետևաբար հնազանդեցեք Աստծո, սատանայի հակառակ կանգնեք, և նա ձեզանից կփախչի։ Սրբեցեք ձեռքերնիդ մեղավորներ, մաքրեցեք սրտերնիդ երկմիտներ, տառապանք քաշեք, սուկ արեք ու լացեք, ձեր ծիծաղը սուգի դառնա ու ձեր ուրախությունը տրտմության։ Տերոջը առջև խոնարհեցեք, և նա ձեզ պիտի բարձրացնի։ Իրար մի բամբասեք, նա որ իր եղբայրը կբամբասե կամ իր եղբորը կդատե, օրենքը կբամբասե և օրենքը կդատե։ Եթե օրենքը դատես, էլ դու օրենքը կատարող չես, հապա դատավոր։ Միայն մեկ օրենսդիր և դատավոր կա, որ կարող է փրկել և կորցնել։ Դու ով ես, որ ուրիշը կդատես։ Հիմա ձեր ամբարտավանությունով կպարծենաք։ Բոլոր պարծանքները չարություն են։ Հետևաբար, ով որ բարին անել իմանա ու չանե, այն մեղք է իրան։ Որքան կարևոր զգուշացումներ եկեղեցիներին։ 5-րդ գլուխ 1-6 համարները։ Աղակեցեք հիմա, հարուստներ, լացեք և ողբացեք այն թշվառության համար, որ ձեր վրա պիտի գա։ Ձեր հարստությունը ապականած է, ձեր հանդերձները ցեցիկ կերակուր դարձած, ձեր ոսկին և արծաթը ժանգոտած է, նրանց ժանգը ձեր դեմ վակա պիտի լինեն, ու ձեր մարմինը պիտի ուտի կրակի պես։ Վերջին օրերի համար գանձ դիզեցիք, ահա ձեր արտերը հնձող բանվորների վարձքը, որ ետ պահեցիք, կաղաղակեու հնձողների բողոքը Տերոջ ականջներին հասավ։ Երկրի վրա փափկությամբ և հեշտությամբ ապրեցիք, սրտերդ սնուցանեցիք, որպես թե մորթվելու օրվա համար, դատապարտեցիք և սպանեցիք արդարը, որ ձեզ հակառակ չգնա։ Իրար մի տրտմեցնեք, եղբայրներ, որպեսզի չդատապարտվեք, ահա դատավորը դռան մոտ կանգնած է։ Ամեն բանից առաջ, եղբայրներս, երդում մի արեք, ոչ երկրի վրա, ոչ երկնքի վրա, ոչ էլ ուրիշ երդում, հապա ձեր այուն այո լինի և ոչը ոչ, որ չլինի, թե դատապարտության տակ ընկնեք։ Եղբայրներ, եթե ձեզանից մեկը ճշմարտությունից մոլորի, մեկը թող իրեն դարձի բերե։ Իմացած եղեք, թե նա, որ իր մեղավոր և իր մոլորության ճամփայից եղբայրը և իր մոլորության ճամփայից կդարձնի, հոգի մահվանից կազատի և մեղքերի բազմությունը կծածկի։ Հիմա անցնենք Պետրոս առաքյալին, 1 գլուխ, 1 համար, 1 Պետրոս 1 գլուխ 14-19-ները։ Հնազանդ զավակներու պես եղեք, ոչ թե ձեր տգիտության ժամանակ ցանկություններով վարվելով, հապա ձեր կանչողին պես սուրբ եղեք։ Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ, որովհետև գրված է. «Սուրբ եղեք, քանի որ ես սուրբ եմ»։ Եթե հայր կկոչեք իրեն, որ առանց աչառության կդատե ամեն մեկը իր գործի համեմատ, ուրեմն ձեր պանդուխտության ժամանակը վախով անցկացրեք, իմանալով, որ դուք ոչ թե ապականացու արծաթով կամ ոսկեով փրկվեցաք, որ ձեր հայրերից ստացաք անուղիղ ճանապարհներով, հապա Քրիստոսի պատվական արյունով, որպես թե անբիծ և անառատ կառ է, մի կողմ դնելով ամեն չարություն, ամեն խաբեություն և կեղծավորություն և նախանձ ու ամեն չարախոսություն։ Սիրելիներ, կաղաչեմ պանդուխտների և օտարականների պես մի կողմ մնացեք մարմնավոր ցանկություններից, որոնք հոգի դեմ կպատերազմին։ Ազատվածներու պես եղեք, ոչ թե ձեր ազատությունը չարության ծածկոցի տեղ օգտագործեք,
հապա Աստծո ծառաների պես։ 3-րդ գլուխ 9-12 Չլինի, որ չարության փոխարեն չարություն հատուցանեք, կամ նախատինքի փոխարեն նախատինք, ընդհակառակը օրհնեցեք, իմանալով, որ այս բանի համար եք կանչված, որպեսզի օրհնությունը ժառանգեք, որտև ան որ կուզեք կյանքը սիրել ու բարի օրեր տեսնել, իր լեզուն թող դադարեցնե չարությունից, եւ որ շրթունքները նենգություն խոսելուց, թող չարությունից ետ քաշվի ու բարություն թող անե, որովհետև Տերոջը աչքերը արդարների վրա են եւ իր ականջները նրա աղոթքին, բայց Տերոջը երեսը չարագործներու դեմ է։ 4-րդ գլուխ 17-18 համարը Ժամանակն է, որ դատաստանը Աստծո տունից սկսի, եթե առաջ մեզանից սկսի, հապա նրա վերջը ինչ պետք է լինի, որոնք Աստծո ավետարանին չեն հնազանդում, եթե արդարը դժվարավ կփրկվի, հապա ամբարիշտը եւ մեղավորը ուր պիտի գտնվեն։ Հիմա անցնենք 2-րդ Պետրոսի առաջի գլուխ 4 համարը եւ 9-ից 10 համարը ամենամեծ եւ պատվական խոստումները տրված են մեզ, որպեսզի այս բաներով աստվածային բնությանը հաղորդակ լինենք, աշխարհի ցանկություններից առաջ եկած ցանկություններից փախչելով, որի մոտ այս բաները չկա, նա կույր է եւ կարճատես, մոռացել է առաջվա մեղքերից մաքրվել։ Այս բաների համար եղբայրներ, ավելի ջանք որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատեք, որովհետեւ այս անելով երբեք պիտի չընկնեք։ 3-րդ գլուխ 7 համար Հիմա երկինքը եւ երկիրը պահված է նույն խոսքով կրակի համար, մինչև դատաստանի եւ ամբարիշտ մարդկանց կորստյան օրը։ Հիմա անցնենք Հովանու առաքյալին, առաջի Հովանու 2-րդ գլուխ 15-17 համարները։ Մի սիրեք աշխարհի ոչ էլ ինչ որ աշխարհի մեջ է, եթե մեկը աշխարհը կսիրի, իր մեջ հորը սերը չկա, քանի որ ինչ որ աշխարհի մեջ է մարմնի ցանկություն, աչքի ցանկություն եւ այս աշխարհի ամբարտավանությունն է, հորից չէ, այլ այս աշխարհից է, աշխարհս էլ կանցնի եւ նրա մեջի ցանկությունն էլ, բայց նա որ Աստծո կամքը կատարի հավիտյան կմնա։ Եվ 26 համարը գրում է այս բաները գրեցի ձեզ մոլորեցնողների համար, այսինքն այս զգուշացումները։ 28-29 համարներ որդյակներ Հիսուսի մեջ մնացեք, որպեսզի երբ նա հայտնվի, մենք էլ համարձակություն ունենանք նրանից չամաչենք իր գալու ժամանակ, քանի որ գիտենք, թե նա որ արդար է, ուրեմն կիմանանք, թե ով որ արդարություն կգործի, նրանից ծնված է։ 3-րդ գլուխ 4 եւ 10 համարները Ամեն ով որ մեղք է գործում, նա անօրենությունն է գործում, եւ բուն մեղքը անօրենություն է։ Եվ գիտենք, թե որ նա հայտնվեց, որպեսզի մեր մեղքերը վերցնի, բայց իր մեջ մեղք չկա։ Ամեն ով որ նրա մեջ կմնա, մեղք չի գործում։ Ամեն ով որ մեղք կգործի, Աստված տեսած չէ եւ նրան չի ճանաչում։ Որդյակներ, մեկը թող ձեզ չխաբե, նա որ արդարությունն է գործում, արդար է, ինչպես նա արդար է։ Նա որ մեղք է գործում, սատանայից է, որտեղ սատանան սկզբից մինչև հիմա կմեղանչի։ Այս բանի համար Աստծո որդին հայտնվեցավ, որ սատանայի գործերը քանդի։ Ամեն ով որ Աստծուց ծնված է, մեղք չի գործում, որովհետև իր սերմը նրա մեջ կմնա ու չի կարող մեղք գործել, քանի որ Աստծուց ծնված է։ Այսպիսով հայտնի են Աստծո որդիները եւ սատանայի որդիները։ Ամեն ով որ արդարություն չի գործում, նա Աստծուց չէ, եւ նա որ իր եղբայրը չի սիրում։ Հիմա 15 նույն գլխի 15, 3-րդ գլխի 15, 17, 18, 20, 21 համարները։ Նա որ իմ
եղբայրը կատե մարդասպան է։ Գիտենք, թե որ ամեն մարդասպան իր մեջ հավիտենական կյանք չունի, բայց որ նա աշխարհի բարիք ունի եւ իր եղբայրը մի որից է բանի կարոտ կտեսնի ու իր կոթը կփակի, ինչպես Աստծո սերը նրա մեջ բնակած է, որտյակներ ոչ թե խոսքով ու լեզվով սիրենք, այլ գործով եւ ճշմարտությունով։ Եթե մեր սրտերը մեզ մեղադրեն, իմանանք, թե Աստված մեր սրտերից մեծ է եւ ամեն բան գիտե։ Սիրելիներ, եթե մեր սրտերը մեզ չմեղադրեն, համարձակություն կունենանք Աստծո առջև կանգնելու։ Հիմա երկրորդ Հովհաննես 1:8-11 համարները։ Զգուշություն արեք անձերնիդ համար։ Ամեն ով որ հանցանք կգործի ու Քրիստոսի վարդապետության մեջ չի մնա, նա Աստված չունի։ Նա որ Քրիստոսի վարդապետության մեջ կմնա, Հայրն էլ ունի, Որդին էլ։ Եթե մեկը ձեզ կա ու այս վարդապետությունը չբերի, նրան տուներնիդ մի ընդունեք եւ նրան բարև մի տաք, քանի որ ով որ բարև տա, նրա չար գործերին հաղորդ կլինի։ Երրորդ Հովհաննես 1:9-11 համարը։ Դիոտրեփես, որ նրանց մեջ առաջին լինել կուզե, մեզ չի ընդունում։ Այս պատճառով երբ կամ նրա արած գործերը պիտի հիշեմ, ու որ մեր դեմ շաղակարատություն, այսինքն զրպարտություն անում, չարախոսություն կանի։ Այո, այս բանով չբավարարվելով ոչ միայն եղբայրներին չի ընդունում, այլ նաև նրանք, որոնք կուզեն ընդունել, կարգել է եւ եկեղեցից դուրս կհանել։ Սիրելիներ, չարի նմանող մի լինեք, հապա բարին։ Նա որ բարիք կգործե, Աստծուց է, բայց նա որ չարի կգործե, նա Աստված տեսած չէ։ Եվ տեսանք մոտարապես Հակոբ 8 մինչև Հովհաննես մոտ 80 զգուշացումներ կան։ Հիմա նայենք, թե հայտնության գլխում ինչ զգուշացումներ կան, որ զգուշացնում է եկեղեցիներին։ Հայտնություն 2-րդ գլուխ 4-5 համարները Եփեսոսի եկեղեցի։ Բայց քեզ դեմ բան ունեմ, քո առաջվան սերը թողեցիր, միտքդ բեր, որտեղից ընկար եւ ապաշխարե, եւ քո առաջվան գործերը տարա։ Եթե ոչ շուտով պիտի գամ, քեզ ու քո աշտանակը տեղից պիտի շարժեմ, եթե չապաշխարես։ Նա որ ականջ ունի, թող լսի, թող հոգին ինչ կասի եկեղեցիներին։ Զմիրնայի եկեղեցին զգուշացում չկա։ Հիմա նայենք Պերգամոնի եկեղեցին, 2-րդ գլուխ 14-17 համարները, բայց քեզի դեմ բան ունեմ, որ այստեղ Բաղամի վարդապետության հետևողներ ունես, որ Բաղակին սովորեցրուց Իսրայելի որդիներու առջև կայտակղություն դնել, որպեսզի նրանք կուռքերի զոհվածներ ուտեն եւ պոռնկություն անեն։ Սրանից բացի դու Նիկողոսյանների վարդապետության հետևողներ ունես, որ ես կատեմ։ Ապաշխարե, եթե ոչ շուտով կգամ ու իմ բերանիս սրով պիտի պատերազմեմ նրանց հետ, նա որ կլսի, թե հոգին ինչ կասի եկեղեցիներին։ Հիմա Թիվատիրի եկեղեցի 2-րդ գլուխ 20 եւ 29 համարները։ Բայց քեզ դեմ բան ունեմ, որ կթույլատրես Եզաբել կնոջը, որ ինքն իրեն մարգարեու անվանում ծառաներս մոլորեցնելով սովորեցնի պոռնկություն անել եւ կուռքերի զոհվածներ ուտել։ Ես նրան ժամանակ տվեցի, որ ապաշխարե իր պոռնկության համար, բայց չապաշխարեց։ Այս նրան անկողինը պիտի գցեմ եւ նրա հետ շնություն անողները մեծ նեղության մեջ, եթե իրենց գործերի համար չապաշխարեն։ Նրանց զավակները պիտի մեռցնեմ եւ բոլոր եկեղեցիները պիտի իմանան, թե ես նա եմ, որ երեկո ամունքները եւ սրտերը կքննեմ։ Յուրաքանչյուրիդ ձեր գործերի համեմատ պիտի հատուցանեմ։
ձեզ կասեմ մյուսներիդ, որ թիվատիրի մեջ եք, բայց այս պարտապետությունը չունեք, որ չճանաչեցիք սատանայի ծածկված բաները, նա որ ականջ ունի թող լսե, թե հոգին ինչ կասե եկեղեցիներին։ Հիմա Սարդիկեի եկեղեցին 3-րդ գլուխ 1-3 համարները եւ 6 համարները։ Գիտեմ քո գործերդ, որ դու անուն ունես, թե կենդանի ես, բայց մեռած ես, արթուն մնա եւ հաստատե մնացած բաները, որոնք մեռնելու վրա են, որովհետեւ քո գործերդ Աստծո առջև կատարյալ չգտա։ Հիմա միտքդ բեր, թե ինչպես ընդունեցիր ու լսեցիր ու պահես եւ ապաշխարե, բայց եթե արթնանալու չլինես, կողի պես քո վրադ կգամ եւ բնա պիտի չիմանաս, թե որ ժամին քո վրադ պիտի գամ, նա որ ականջ ունի թող լսե հոգին ինչ կասե եկեղեցիներին։ Ֆիլադելֆիայի եկեղեցին զգուշացում չկա։ Հիմա անցնենք Լավոդիկեի եկեղեցի 3-րդ գլուխ 15-19 եւ 22 համարները։ Գիտեմ քո գործերդ, որ ոչ տաք ես, ոչ սառը, երանի որ սառը լինեիր կամ տաք, հետևաբար դու կաղջ ես, ոչ տաք, ոչ սառը, քեզ բերանից դուրս փսխելու վրա եմ։ Քանի որ կասես, ես հարուստ եմ ու մեծացա, որևէ բանի կարոտ չեմ, բայց չես իմանում, թե դու խեղճ ու թշվառական ես, եւ աղքատ եւ կույր, եւ մերկ ես, ես քեզ խորհուրդ կտամ, ինձանից կրակի մեջ փորձված ոսկի ծախուառը, որպեսզի հարստանաս ու ջերմակ հանդերձներ հագնես, որպեսզի քո ամոթալի մերկությունը չերևի, աչքերիդ տեղ դիր, որպեսզի տեսնես։ Ես իմ ամեն սիրածս կխրատեմ, ուստի նախանձախնդիր եղիր եւ ապաշխարե, նա որ ականջ ունի թող լսե, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին։ Իրոք մեզ ականջը պետք լսելու Աստծո խոսքը, զգուշացումները եւ դատաստանները, որպեսզի մենք մեր ճանապարհները փոխենք եւ ապրենք Աստծո հաճելի կյանքով։ Տեսնում ենք, որ կան զգուշացումներ կա եւ Աստծո հոգին ուզում է մեզի արթնացնի, մանավանդ այժմ եկեղեցիները, որ արթուն մնան եւ ապաշխարեն եւ փոխվեն իրենց գործերը, որտեւ եթե չապաշխարեն մեծ դատաստան կա եւ սարսափելի բան է կենդանի Աստծո ձեռքը ընկնելը եւ մենք ամեն մեր արած գործերի համար պիտի դատաստանի օրը պիտի պատասխան տանք եւ մենք շատ բաներ պիտի կորցնենք, եթե չփոխենք մեր ճանապարհները։ Աստված օգնի, որ արթնանանք եւ Աստծո կամքի համաձ քայլենք, այն ժամանակ թե մեր ներսի մարդը, թե մենք ուրախ կլինենք, թե մենք առույգ կլինենք, թե մենք արդար կլինենք, նաեւ մեզի շատ մեծ բաներ է խոստացված Աստծո կողմից եւ այդ լավագույն խոստումներին կհասնենք։